Դուք ի՞նչ բարբերականությամբ եք այդ բեռները ստանում։ Ոչ։ Մենք չենք ստանում։ Առաջին անգամ եք ուղարկվել Մոսկվա դիստանա։ Դա առաջին անգամն է, որ ձեզ ծանրոց են ուղարկել։ Հա, ծանրոց չեմ կարողանում վերցնել։ Խնդրեմ, երիտասարդ ասաց, որ չեն տալիս, մի ադեգեք տեսեք ինչ պատճառով, ինչ պատճառականում օգտագործած իր իրենք էլ ընդդեմ բուժման են գնացել, հեսա ասած ընդդեմ բուժվում է դիալիզ օգտանում։ Հիմա պիտի իրենք վերադառնան այդ ապրանքները նախորդ ուղարկել։ Այդ ապրանքները ուղարկել են, որ գալուց հետո օգտագործեն այդ ապրանքները։ Հիմա չեն տալիս, իրենք է շուտով վերադառնալու։ Հիմա այս